Ես որ այցելում եմ համայնքներ, մարդկանց մոտ կարծիք կա, որ մենք, ես Ռուսաստան եմ ապրել կամ այլ երկրներ եմ ապրել, ես ծնվել մեծացել եմ Տաշիրում, հետո տեղափոխվել եմ Երևան։ Հայաստանից դուրս միայն ուսման ժամանակ Շվեյցարիա եւ Անգլիայում սովորելու ժամանակ եմ եղել, մնացող ժամանակ հիմնականում Հայաստանում։ Իսկ աշխատանքս Տաշի ընկերությունների խմբում է եղել, այո, բայց Հայաստանի ներկայացուցիչն եմ եղել ընկերությունների խմբի եւ զարգացրել եմ հիմնական արդյունաբերական ուղղությունը ընկերությունների խմբի, որը բավական մեծ հաջողություն է ունեցել։ Իսկ այ վաղ տարիքի այդ շրջանում ձեր մտքերը հիմնականում ինչի մասին էին։ Այսինքն այդ առաջին երազանքները ինչի հետ կապված են։ Շատ հետաքրքրված եմ եղել գործարարության մեջ, նաև մեծ ազդեցություն կա, մաթեմատիկայի ազդեցությունը մեր ընտանիքում բավական բարձր էր, ինչպես նշեցի, պապիկս մաթեմատիկայի ուսուցիչ էր եւ տանը միշտ մաթեմատիկայի վերաբերյալ լրիվ ուրիշ մոտեցում ունեինք եւ գործարարությունը միշտ ինձ հետաքրքիր է եղել եւ կարծում եմ, որ աշխարհը փոխելու համար քաղաքական գործիչներից զատ եւ ավելի պրոդուկտիվ գործարարներն են փոխում աշխարհը, չնայած որ մեր հասարակությունը թերագնահատում է գործարարների ազդեցությունը մեր կյանքի վրա, բայց ուզում եմ ասել, որ գործարարները մեղուներն են, ովքեր կարող մեծ ազդեցություն են թողում մեր երկրի փոփոխության համար, բավական մեծ փոփոխություն են բերում, բավական դրական ազդեցություն են բերում եւ ինչքան պրոֆեսիոնալ, հաջողակ գործարարներ ունենա մի ազգ, այդ ազգը ավելի հարուստ կլինի։